Բարև ձեզ։ Մի շաբաթ մտածում էի արժի այս թեմայով խոսել թե չէ։ Թեման դա այսպես ասած ընդդիմությունն է։ Հայրենիքի փրկության շարժումը։ Պաթոսի աշճանը պարզա, չէ։ Բայց հատկապես երեկվանից հետո այդ ոչ համբերություն կա, ոչ ուժ կա դիմանալու։ Հարգելի ընդդիմություն, ես իմ կարծիքով իրավունք ունեմ այս վիդեոն ձայնագրել, քանի որ ես մասնակցել եմ բոլոր երթերի, միտինգների, միջոցառումների, որ կազմակերպել եք դուք, հլը պլյուս մի քանիսին է, որ դուք չեք կազմակերպել։ Ես ակնկալում եմ, որ ինձնից ոնց որ թե նեղացել եք դեկտեմբերի 22-ից հետո, որը նորմալ է, այդտենց է պետք է լիներ։ Եվ ես ուզում եմ հանրային մի քանի խորհուրդ տալ, ես գիտեմ, որ դուք ուրիշի կարծիքն չեք լսում, բայց պարտավոր եմ հանրայնացնել, որովհետև այն միտինգները, որ կատարվում են Բաղրամյանում մինչև այդ բոլոր ձեր կազմակերպված միտինգները, դա ձեր նախընտրական արշավը չի, որ ասեմ ես ինչ գործ ունեմ այս կուսակցության հետ, այլ դա վերաբերվում է մեր հայրենիքին, դա վերաբերվում է օրհասական հարցին Նիկոլին հեռացնելու ու փորձել այս երկրից պետության պես մի բան սարքելու մինչև նոր պատերազմը։ Առաջինը, ուրեմն dress code միտինգին, ինչպես եւ բոլոր միջոցառումներին, գոյություն ունի dress code։ Առաջերտին դա վերաբերվում է կանանց։ Չի կարելի գալ միտինգի եւ դուրս գալ բեմ 20,000 նոց սոբլով կամ անենց հակնված, ոնց որ ձեզ կոկտեյլի են հրավիրել ինչ որ մի դեսպանատուն։ Չի կարելի։ Միտինգը ինքը ուրիշ միջոցառում է ու այդ ամեն ինչը ահա որ ներվայնացնում է մարդկանց։ Երկրորդը, ամենակարևորը, չի կարելի քանի ամիս է միտինգին ելույթի ժամանակ խոսել Նիկոլ Փաշինյանի մասին։ Չի կարելի։ Դուք դրանով Իրանից սարքում եք եսիմ ինչ ֆիգուր։ Այդ հոգեկան ոչ հավասարակշռված, անգրագետ, գեղացի գյադուց, հա, դավաճան, հա, ասում են վարչապետը, սարքում եք կարևոր ֆիգուր։ Ով դուրս է գալիս Նիկոլից է խոսում։ Դաշնակները սաղորը Նիկոլից են խոսում։ Հանրապետականները այսպես եկապրաստինյա տեքստեր են նվիրում Նիկոլին։ Դու երբ որ սա արեցիր, դու ստոր ես, հասկացանք, հետո կարևորը Նիկոլն է, թե կարևոր են երևույթներն է, որ կատարվում է Հայաստանում։ Ձեզ ասեմ ինչն է կարևորը։ Կարևորը մենք վաղ այս պետությունը ոնց ենք սարքելու։ Դրանից ինչի չեք խոսում։ Երրորդը, ձեզ շատ են ասել, չէ, որ շատ մարդ չի գալիս, որովհետև այնտեղ կան, այսպես ասած, ոչ պոպուլյար դեմքեր։ Այդ հարցին ես էլ եմ շատ անդրադարձել ու համոզել եմ, այսպես ասած, մարդկանց, որ եկեք, դա նշանակություն չունի, որտև այդ հավաքները ոչ թե կուսակցական են, այլ մենք հարգի հայրենիք ենք փրկում բան եւ այլն։ Ձեր պաթոսային լեզվով ասած։ Լավ, այդ ես ինչ որ պետք է անեի, անում եմ։ Դուք ինչի եք այդ նույն մարդկանց, ընդ որում նույն մարդկանց հանում բեմ։ Ու այդ մարդիկ, նույն մարդիկ ամեն միտինգին, բոլորը խոսում են Նիկոլ Փաշինյանից։ Ուրեմն նայեք, միտինգը դա պերֆորմանս է։ Դա փողոցային բեմադրություն է, որը ունի իր օրենքները։ Ինչքան էլ այդ միտինգը չլինի ինքնաբուխ եւ չլինի իրոք շատ օրհասական հարցերով։
Այդ անտերը ունի իր օրենքները։ Ձեր ասած գեղացի Նիկոլ Փաշինյանը այդ օրենքները շատ լավ գիտի, որտեվ կարդացել է Ջիմ Շարփի գիրքը ու 18 թվականին շատ լավ դասախոսներ ա ունեցել։ Իսկ դուք մինչև հիմա այդ տենց է չհասկացաք։ Ու դուք սաղ ձեր միտինգները կրվում եք Նիկոլին, այդ պատճառով։ Սաղից հանում եք դուս, այս ցրտին, այդ քայլելուն բան, դե նե շոր դուք եք մեզ հանում։ Ես իմ կամքով եմ գալիս։ Ու տապալում եք բոլոր միտինգները։ Ինչքան կարելի է։ Ինչքան կարելի է 20, 30, 40 հազար հոգի մարդ հանել դուս, հետո ոնց որ ինա դու անենց հանել, որ էլ մարդ չգա։ Ես այդ միտինգներին եկել եմ ու գալու եմ ձեր խաթրու չէ։ Ես գալու եմ իմ խաթրու, իմ երեխեքի խաթրու, իմ երկրի ապագայի խաթրու։ Բայց դուք էլ մի բան արեք։ Չի կարելի սենց անգրագետ լինել։ Չորրորդը միտինգները, որոնք որ Բաղրամյանում են, սկզբունքորեն տարբերվում են այն միտինգներից, որը որ անցկացնում է Նիկոլը։ Ուրեմն ինքը անցկացնում է ժեխի համար։ Բացարձակ բոմժերի կամ իր նվիրյալների, ադեպտների համար։ Դրա համար կապ չունի ինքը ինչ է խոսում։ Ինքը կարող է իրան թույլ տա դուրս գա միտինգին ու ասել կեցեն Արցախի զոհերը։ Աննասուն էլի։ Կեցեն Արցախի զոհերը։ Ու այդ ոչխարահոտան դե կայնած ասում է այո։ Մարդ, որը որ ծախել է Արցախը, կարող է իր ելույթը վերջացնել խոսքերով կեցե Արցախը։ Նիկոլի մասին է խոսքը։ Ու էլ են ներքևը կայնած մարդիկ, ասում են այո, Նիկոլ վարչապետ։ Ինքը շատ լավ գիտի իր աուդիտորիան, դա բացարձակ դեկլասիրованный ժեխն է։ Հիմա Բաղրամյանի միտինգը սկզբունքորեն այլ մարդիկ են դեղ կանգնած։ Ես դա շատ լավ գիտեմ, ես ներքև իրանց հետ կանգնած եմ։ Հիմնականում դա բարձրագույն կրթություն ունեցող մարդիկ են։ Տարբեր բժիշկներ, իրավաբաններ, չգիտեմ, ուսուցիչներ, գիտնականներ, երաժիշտներ, կամ եթե չունեն բարձրագույն կրթություն, դա այն գիտակցական այն ազգի, գիտակից ազգի այն մասն է, որը որ հետաքրքրվում է, գիտի, հասկանում է ինչ է կատարվում եւ գիտակցաբար գալիս է Բաղրամյանի միտինգներին, որ իրոք փրկի հայրենիքը։ Հիմա դուք ինչ եք անում։ Ինչքան կարելի է այդ դատարկ տափակ կենացները ասել բեմից։ Ինչքան կարելի է բենեֆիս սարքել այդ միտինգներից։ Ինչքան կարելի է չհասկանալ էլեմենտար բան, որ 2021 թվի միտինգը սկզբունքորեն տարբերվում է 1989 թվի միտինգին։ Ես երկու տեղն եղել եմ։ Ուրեմն 89 թվականին ոչ թերթերն էին գրում Ղարաբաղյան շարժման մասին, ինչ է կատարվում Ղարաբաղ, ոչ հեռուստատեսություն էր ցույց տալիս։ Եվ մենք գալիս ենք միտինգի, որ իմանանք ինչ է եղել։ Կոպիտ ասած իրազեկվենք։ 21 թվականին միտինգի ժամանակ հելնում եք դուք ու պատմում եք, թե երեք ինչ է եղել։ Դե դուք քո վատ չեք։ Ուրեմն ձեզ ասեմ, դուք որ այդ իմացել եք այսօր, թե երեք ինչ է եղել, երեք այդ մենք ենք իմացել ու տարածել ենք, Facebook-ներով, Telegram-ներով և բան, այդ դուք մեզնից եք իմացել։ Միտինգը սկսվում է, 20-30 րոպեից հետո, մարդու սիրտը սկսում է տրաքել, ոնց որ ձեռ առնեք մարդու։ Լավ այդ ելույթները չի պրծնում, խմենք մեր ազգի կենացը, չմոռանանք ինչի համար ենք հավաքվել։ Դուք խելար չեք։ Դուք բան ունեք ասելու, եղբայր։
Քանի որ դուք բան չունեք մեզ ասելու։ Ու քանի որ դուք նոյեմբերի 10-ից սկսած ամեն ինչ արեցիք, ոնց որ ինադու, սաղ մեր այդ զգացմունքը, ցասումը, մեր ինքնազոհար բերական պատրաստականությունը կողիկ ջուրը գցիկ։ Մենք արդեն զայրացած ենք։ Ես արդեն զայրացած եմ։ Բայց եկեք իրար ճիշտ հասկանանք։ Ես եկել եմ, գալիս եմ ու ես գալու եմ միտինգների։ Ձեր խաթրու չէ։ Այդ որտեվ դա ձեր միտինգները չի։ Իմիջիալուց ասեմ, ով որ չի հասկացել քաղաքացիներից, 17-ից 6-ն եմ մնացել։ Այդ պրոստը նենց չեն ասում, էլի։ Այդ միտինգներին կան Ռոբերտ Քոչարյանի ներկայացուցիչները, Սերժ Սարգսյանի ներկայացուցիչները, Միքայել Մինասյանի ներկայացուցիչները, առանձին կան Բարգավաճ Հայաստան, Հայրենիք, Հույդա, ու Հանրապետական, կներեք 7։ Всё, այսքանն է։ Այն առաջի 3-ը ներկայացուցիչներ են, այս 4-ը կուսակցությունը։ Ու մենք ով ենք։ Մենք ենք այդ երրորդ ուժը։ Մենք գիտակից քաղաքացիներն ենք։ Մենք ենք շատ քիչ ելնում ոտի։ Հա, մենք շատ քիչ ենք ելնում։ Մենք քիչ ենք մնացել։ Բայց այս մեր հայրենիքն է։ Մենք ենք այսօր հելե ոտի, մենք ենք մրսում ընդե, մենք ենք մեջքի ցավից քիչ ամնում գնենք ասֆալտին։ Ես իմ մասին եմ ասում։ Որ դուք վաղան գնանք ընտրությունների, այդ իշխանությունը էլի ձեզ ալնելու։ Ես հետս տուն չեմ տանելու։ Թքած ունեմ ես այդ իշխանության վրա։ Այդ դուք չեք հասկանում, որ դա դարդ ու ցավ է, դա բարձր պատասխանատվություն է։ Դրա համար ես գալու եմ այդ միտինգների, որտեվ ինքը իմ միտինգն է։ Դուք եք կազմակերպում, բայց ես իմ հայրենիքն է նաև։ Ու ես պահանջում եմ, որ դուք խելքի գաք։ Թեկուզ կարդացեք այն մետաձիչկենսս բարակ բանա Ջիմ Շարպի, որը որ Նիկոլն է անում իր միտինգները։ Չի կարելի այդ աշճանը լինել գեղցի ու անգրագետ։ Հասկանում եմ, սաղ կյանքների չինովնիկ եք աշխատել։ Դե հմի էսա, պտի միտինգի հելնեք։ Հրա եթե մի հատ բանը սովորեք, եղածը մի մեծ բան չի։ Իսկ գիտեք հիմնական պատճառը որն է։ Ինչի լիքը մարդ չի գալիս։ Կարող է այդ մարդիկ դաժե չեն հասկանում, բացատրեմ համ այդ մարդկանց, համ ձեզ։ Որտեվ դուք անկեղծ չեք։ Դուք ինչ ընդեից ասում եք, դուք սուտ եք խոսում, ու այդ զգացվում է։ Ուրեմն այն ժեխը, որ կայնած էր Նիկոլի միտինգին, այդ ձեր արածն է։ Այդ ժեխին դուք եք սարքես պետությունում։ Այդ դուք եք իրանց սովորացրել, կաշառք վեկալել գալ միտինգի, այդ դուք եք իրանց վատ սերիալներ ցույց տվել։ Այդ դուք եք իրանց սովորացրել, որ անբարոյական, անհայրենիք, վիժված կրնելը նորմալ է։ Այդ սաղ ձեր օրոք է եղել։ Ու դուք այսօր մի հատ ներողություն չեք խնդրում։ Դուք ձև եք անում, որ ամեն ինչ նորմալ է։ Մենակ Նիկոլն է վատ մարդ։ Դե հիմա էդ էլ փորձենք ուղենք։ Իսկ դուք պրոստը սուրբ եք։ Գիտեք ես ինչ եմ պատրաստ ցուրտա, շոքա, մեջքս ցավում է, ոտերս տրակում է գամ։ Ես խավարան եմ անցնում։ 2018 թվականին ես Նիկոլի միտինգների դուրս չեմ եկել, բայց ես սաթարել եմ իրան։ Այդ ճիշտ է։ Այդ իմ փայ մեղքն է։ Ես ուրիշ մեղքեր ունեմ։ Ես այդ մեղքերս քավում եմ։ Ես ամեն հանրային ելույթի ժամանակ աշխատում եմ ներողություն խնդրել։ Հա, ինքը ինձ խաբել է, կարացել է։ Դուք ինչի ներողություն չեք խնդրում։ Ներողություն խնդրեք, որ այդ կոնտակտը լիքը քաղաքացիների հետ ստեղծվի։ Անկեղծ եղեք։
Անենց եք հելնում այդ բեմից խոսում, ոնց որ դուք հրեշտակ եք, Նիկոլը եսիմ բանը։ Մենակ Նիկոլն է այս հանրապետությունում դև։ Թե չէ Նիկոլը ձեր ծնածը չի։ Թե չէ ձեր գաղջ մթնոլորտը որ չլներ, Նիկոլը կարանար հաղթեր այս հանրապետությունում։ Այդպես չի եղե։ Չէ, Նիկոլը պետք է ցմահդատվի, դրանով ոչ մի խոսք։ Բայց դուք էլ եք մեղավոր։ Մի անգամ եղեք անկեղծ։ Մի անգամ տեսեք ինչ մի հրաշք տեղի կունենա։ Ձեր սիրտը կթեթևանա։ Ու տեսեք քանի հոգի մարդ կկանգնի ձեր կողքը։ Ուրեմն ես եկել եմ, գալիս եմ ու գալու եմ, բայց ես ձեր կողքը կանգնած չեմ։ Վաղը ես ձեզ չեմ ընտրելու, դուք արժանի չեք դրան, դեռևս։ Ես իմ համար եմ գալու կանգնեմ այդ միտինգներին։ Այս հայրենիքն էլ է իմը, այդ միտինգն էլ է իմը։ Չնայած եւ դուք եք դնում այդ բեմը, բանը, այդ միկրոֆոնը։ Կստացի ասեմ շուտ մի մեծ բան չէ, էլ այդ ես է կարամ անեմ։ Ու վերջում դա հիմնականում քաղաքացիներին է վերաբերվում որոշ գործիչներին։ Հələ թարգեք այդ աստվածացնելը։ Թարգեք արդեն։ Չխրատվակ։ Ունի Գասպարյանը ազգի հերոս։ Իա լուրջ եք ասում։ Ունի Գասպարյանին չեմ պատերազմի ժամանակ 4 անգամ ասե, այդ ինչ որ գիտենք իր ասելով։ Չէ, Իսկանդերով մի կրակի, սուս-փուս հելը գնացել է։ Չէ, կարող եմ երկու հատ փնչացել է, բայց չի կրակել։ Ունի Գասպարյանը չէր պատերազմից հետո ասեց, այդ կապիտուլյացիայի թուղթը, հա, մենք բան ենք, աթվեչա ենք, որ ստորագրել է։ Ունի Գասպարյանը չէր մինչև այս վերջերս սուս մնում։ Ունի Գասպարյանը տեղյակ չի եղել, որ Նիկոլը Շուշին ծախել է։ Հիմա ձեր կարծիքով Օնիկ Գասպարյանը հերոս է, չէ, Օնիկ Գասպարյանը անցնում է իր խավարանը։ Օնիկ Գասպարյանը մի քանի օր է սկսել է կատարել իր պարտականությունները։ Էն է թերի։ Դեռ թերի է կատարում։ Այդ ես կարամ հայտարարություններ անեմ։ Ես պահանջում եմ Նիկոլ Փաշինյանի հրաժարականը։ Այդ Գերագույն շտաբի պետն էլ է հայտարարություն անում։ Լուրջ եք ասում։ Եք չեմ ասում, այդ ինչ հիացմունք էր։ Մեր երկիրը վերջապես ունի նախագահ։ Լուրջ եք ասում։ Ուրեմն մեր երկիրը ունի Անգլիայի ագենտուրա։ Մեր երկրի նախագահան քծող է։ Ու դուք ընդդիմություն ձեր այդ քաղաքական փորձով, անցած ճանապարհով, երեխու պես այն հավի դիշովի կուտը լցեց դեմներդ, կերակ, քանի օր նստացրիք, տապկացրիք սաղ, վերջում եք քծեց ձեզ։ Դեռ դուք հայատ չեք, չէ՞։ Երբ որ հարևանի տղեն ձեզ քծում է, ինչ էիք անում։ Տալիս եք բերնին, չէ՞։ Բայց ինքը ձեզ որ քծում է, դուք գնում եք իր հետ չայ խմելու մի հատ խորհրդակցություն։ Ինչ եք արա դրա այդ խորհրդակցում։ Բանակի կողքն եք կայնած, դե կայնեք բանակի կողք, ասեք ուրեմն լսի։ Համ վարչապետ, համ նախագահ, հելակ երկուսով։ Ուրեմն սաղ գիտեն, որ այդ մարդը արեմուտքին է ծառայում ու հետը գնում եք ինչ որ խորհրդակցելու բանի, էլի առևտուր եք սկսե։ Ուրեմն սաղիտ ասում եմ, չի լինելու այդ բանը։ Հայաստանը առաջվանը չի, մենք առաջվանը չենք։ Չի անցնելու ձեր մոտ։ Ու մնացած քաղաքացիներին թարգեք հերոս սարքելը։ Չկա հերոս այս հանրապետությունում, չկա գոյություն չունի։ Եկեք ամեն մեկս մեր պարտքը կատարենք ու չթողնենք, որ մեզ էլի խաբեն ու քծեն։
Ինչքան է այս իրավիճակը գնալու։ Ուրեմն նոյեմբերի 10, 11, 12 այս սրանք սաղ մտել են ծակերը, վախում էին տունը քնեին։ Այնքան ընդդիմությունը իրան ղզիկավարի պահեց, մինչև հլը նայ ձեն են առե։ Գալիս են ազգային ժողով, սնայպերներ են ընդե դնում, որոնք որ մեր վրա պրիցել են պահում, խոսում են, հարցեր են լուծում, գենշտաբի նաչալնիկ են հեռացնում, այդ սաղ դուք եք արել։ Ձեր անորոշ չկողնորոշված վարկով։ Նիկոլ իհարկե մարդասպանը ու դավաճան։ Ով է այդ դավաճանին պահի մինչև հիմի։ Դուք։ Դուք ձեր ղզիկ պահվածքով։ Դուք բոլորդ, նախագահան, Օնիկ Գասպարյանը, ընդդիմությունը, սաղըտ։ Դուք շատ լավ գիտեք, որ մենք սաղ տարբերակներին պատրաստ ենք։ Մենք ձեզ այդ իրավունքը ղեկավարելու ընդդիմություն տվել ենք, որտեղ դուք մեր հայրենիքի քաղաքական ուժն եք։ Թե չէ։ Ուրեմն մենք ուրիշ քաղաքական ուժ կգտնենք։ Չէ, ու այդ սասնածառերը չէ։ Հաստատ։ Բայց ուրիշ քաղաքական ուժ կգտնենք, պրոստը ժամանակ չկա։ Ուրեմն մի հատ է, պետք է արագ լուծել ես իրավիճակը, այլ այդ հնարավոր չի։ Դուք դավաճանին պարկած տեղից կայնացրիք ոտի ու հիմա ուժ եք տալիս։ Ձեր ոչ պրոֆեսիոնալ թերի անգրագետ քայլերով։ Ես առաջինն ասես ելույթներից։ Ու հլը այսօր շատ փափուկ է։ Շնորհակալություն։